Իմ նախորդ նյութի մեջ ես երբ որ ստեղ ներկայացնում էի, որ այս երկու ծառերը տեղափոխել ենք, որոնք ընդհանրապես չեն զգացել, իմ էջերում կարող եք նայել, սա էլ տեղափոխած, հենց այս գարնանը տեղափոխած ծառը, ստեղ էլ ասեմ հատուկ հողախառնուրդի մեջ, հատուկ խթանիչով, հատուկ կոնով, մեծ արմատային կոնով հանել ենք, որ բացարձակ ծառը չի էլ զգացել։ Հիմա այս նյութով էլ ցույց եմ տալի, այս ծառն էլ ենք նկարում, որ դեռ էտաժ չէր, ինչքան մեծ բաներ էր վրան։ Հիմա այս ծառը էտվեց, նոսրացվեց, բոլոր ծառերը իրանց փոքրիկ, ու ամեն մի ճյուղը, անկեղծ ասած, հատուկ նպատակային ծերատած ձևավորած նոսրացրած է այս ծառի սաղարթը։ Սա նշենի է, սա բալենի է, նա կեռասի ծառ է։ Այսպես է լինում մեր աշխատանքները։ Դե այստեղ ասեմ, որ մենք հետո այգի ենք հիմնելու, արդեն օրգանական պարտանյութը հասել է, այս բարդությամբ պիտի հողախառնուրդ սարքենք, լցնենք, կանաչապատենք, այս մասն էլ դեկորատիվ գեղեցիկ այգի հիմնենք։ Այս էլ մեր այս աշխատանքներից։